Դրամական պարգև երկու և ավելի աղջիկ երեխա ունենալու Պարագայում, Ախուրյանի մորու մանկան առողջության կենտրոնում տնօրենության նախաձեռնությամբ ու հոմի ֆինանսավորմամբ իրագործվում է մի ծրագիր, որով խրախուսվում է աղջիկ ունենալը։ Ծրագրի նպատակն է կանխել սեռով պայմանավորված հղիության արհեստական ընդհատումները։ Հայօգնության միությունը հունվարի 1-ից մի ծրագիր հիմնեց և իրականացնում է։ Դա ինչ որ ձևով մայրիկներին նյութապես շահագրգռել է, որպեսզի իրենք երկրորդ կարծիք ունենան։ Վերջ-վերջ եկեք մի բան չմոռանանք, որ այդ մայրը չի, որ գնում է այդ խնդրին։ Հայ, ընտանիքի մեջ ուրիշ որոշողներ կան, դա կարող է սկիսուրը լինի, դա կարող է ամուսինը լինի, եղածը մի բան չեմ, միգուցե 150 դոլարը ոչինչ, բայց քիչ էլ չի։ Գոնե նրա համար, որ նրանք մի րոպե մտածեն, թե անեն այդ բանը, թե չանեն։ Մենք էլ մտածեցինք, որ պետք է որ հոմը քայլը առնե, և որոշեցինք, որ բզդիկ ձևով առաջին քայլերով սկսենք այդ։ Մեր նպատակն էր ծրագրին հովանավորել երկրորդ ծնունդը, աղջիկ զավակ ծնունդը, բարձրապես այդ քաչալերանք մտնելար ընտանիքներուն, այսինքն չնչին գումարով մը որ մենք սկսանք, և կարծեմ թե բավական հաջող է հունվարին ի վեր որ սկսած ենք։ Երիտասարդ մայրերն իրենց նորածին դստրիկների հետ եկել էին ստանալու դրամական պարգևներ։ Ասում են, իրենք տեղյակ չեն եղել այս նախաձեռնությանը, իսկ երկրորդ կամ երրորդ աղջիկ ունեցել են, որովհետև գտնում են, որ քույր ունենալը լավ բան է։ Ես պատրաստ եի երրորդ երեխա ունենալու ու սերը կարևոր չի եղել։ Քուրիկին քուրիկ անպայման պետք էր։ Ունեմ 3 աղջիկ, ինքն էլ հետը ու մի տղա։ Իմացա, որ աղջիկ եմ ունենալու, որոշեցինք ու ունեցանք։ Շատ ուրախ եմ, որ աղջիկ երեխա է, ես գիտենալով բերել եմ աղջիկ երեխա։ Դե, ստացվավ ունեցանք, բերեցի։ Ուրախ եմ, որ երկրորդն էլ աղջիկ է։ Սա Ախուրյանի մորու մանկան առողջության կենտրոնում։ Սակայն սեռով պայմանավորված հղիության արհեստական ընդհատումների խնդիրն առկա է ամբողջ հանրապետությունում։ Մասնագետների կողմից հրապարակված թվային տվյալներն ահազանգող են։ Մեր տվյալները ցույց են տալիս, եւ Շիրակի մարզում, եւ հանրապետությունում 2016 թվականի համար 2017-ը մի քանի 1000 ծնունդով ավելի քիչ է եղել։ Մահացությունը, հիվանդացությունը նժարի մի ծայրին են, ծննելույությունը մի ուրիշ ծայրին, և մենք բացասական սալտոյի մեջ ենք, և եթե այսպես շարունակվի մի քանի տասնամյակ, մենք ունենանք այն, ինչ որ մեր թշնամիները երազել են Հայաստան առանցայինի։ Անհրաժեշտ է ավանդապան տանիքներին դուրս բերել կարծրատիպային մտածելակերպից և տղա երեխաներին նախապատվությունը տալու սկզբունքներից, քանի որ մի քանի տասնամյակ անց հայերը կկանգնեն լուրջ խնդրի առաջ, չունենալով մայրանալու ենթակա աղջիկներ և կանայք, ասում են ոլորտի պատասխանատուները։ Ըստ կանխատեսումների 2060 թվականին մենք 93,000 մայր, պոտենցիալ մայր չենք ունենա։ Իսկ մեր նման երկրի համար, որտեղ որ բավականին մեծ է արտագաղթի, հա, միտումները, դա լուրջ մարտահրավեր է։ Ավելին ասեմ, դա ազգային անվտանգության մարտահրավեր է։ Կարևորը երիտասարդ մայրերին համապատասխան գիտելիքների տրամադրումն է, ասում է ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի ծրագրերի համակարգող Նարինե Բեգլարյանը։ Այդ իսկ նպատակով Ախուրյանի մորու մանկան առողջության կենտրոնը հոմի և ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի հետ համատեղ կիրականացնի մի ծրագիր, որով մայրանալ պատրաստվող կանանց ու նրանց ընտանիքի անդամներին կտրամադրվի համապատասխան տեղեկատվություն հասարակության մեջ կնոջ դերի արժևորմանը նվիրված։ Կկազմակերպվեն անգամ տիկնիկային թատրոններ կրկին իգական սեռի կարևորման գաղափարախոսության։ Դա տարբեր հեքիաթներից, հայկական, արտասամանյան, հնդկական և այլ երկրներից դրվագներ են, որտեղ հստակ պարզաբանվում է, թե ինչպիսի դեր են ունեցել կանայք, ընդ որում վճռորոշ դեր են ունեցել կանայք և աղջիկները, և ինչու է կարևոր իրոք հավասար իրավունքներ վերապահել թե աղջիկներին, թե տղաներին։ Մեր փափակն է, որ հաջող ընտանա, և ես գխորիմ, թե հաջող պիտի ընտանա, տասճարակության հետ միասնապար հաջող ընտանա։ Համատեղ ծրագրի շուրջ քննարկումներից հետո այն կյանքի կկոչվի։ Ալա Բաղդասարյան, Խան Հովանիսյան, այսօր։